խոսակցություններ կան, որ դու 3 պայթ կատարվածից հետո Գևոր Պետրոսյանի դուրս եք հրավիրել։ Լուրջ խոսակցություններ ունեցեք։ Ինչքանով կհերքեք եւ կհաստատեք դա։ Ես երկելու ոչ մի խնդիր չունեմ, այլ երեկվա իրավիճակը դուք կարող եք բոլոր դնել, ոչ թե մեկին վիրավորական բան չէ, այլ այդ հիմնական բարգավաճաստան կուսակցության սկզբունքը, մոտեցումը, տեսակետը, որը շատ հարգալից Պետրոսյան Գևորգը ներկայացել է, կարող եք 7 անգամ միացնեք եւ նայեք, որ ոչ թե վիրավորական, նա մի անգամ ելույթից առաջել ասեց, ոչ թե մեկին վիրավորելու ես ցանկություն չունեմ, այլ ես որ ասենք թե մեր տեսակետը, կուսակցության տեսակետը ներկայացնում։ Իսկ Պետրոսյան Գևորգի հետ մենք հանդիպման ենք, որ իրար հետ գնացել հանդիպան, ուրիշ ոչ մի բան չէ, եթե չէ մարդիկ եզրակացություններ, հեքիաթներ են պատմում, այս մի բան չկա, ուրիշ։ Ինչո՞ւ աղմուկը նախաձեռնող հետ կապած ինչով եք բացատրում։ Իսկ ո՞ւմ մեր կողմից աղմուկ չի, աղմուկը կարող եք հարցնել աղմուկ կարողներին, որ ընդ է կարող է իրար չեն հասկացել կամ չգիտեմ ինչ, մենք ինչ որ կա դենք ասեք։ Պարոն Ծաղկյան, դուք էլ եք գտնում, որ հալալ է Գևոր Պետրոսյանը, ինչպես Արման Ամբոբյանը ասացել է։ Ուրեմն ես կարող եմ ասել, այո, հալալ է Գևոր Պետրոսյան Գևորգի ցավը տանեն, որ նա լիազեք որպես հայ քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա ազգն ենք, ընտանիք, սրբություն, եկեղեցի, աստվածաշունչ մեր համար անընդունելի է, որ կարող է համասեռամոլները երեխա որդեգրեն եւ այդ երեխային դաստիարակեն։ Ո՞վ կարող է պատկանել դաստիարակած երեխան, ինչ կարող են։ Մենք ավանդական ազգ ենք, որը դա բարգավաճ Հայաստան կուսակցության համար սկսած ծառուկյանից դա անընդունելի է։ Ինչ ուզում ասել, թող ասեն, մենք հետամնացենք, չգիտեմ, մեր համար դա անընդունելի է։ Ասում եմ, որ միչեվ այժմ նման դեպք չի եղել, ըստայության չի լինի, այսինքն ասում եմ, որ ցավը տանեմ, չի եղել, մենք ասում ենք, բերեք օրեք ընդունենք, մենք ված բան ենք ասում, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, բերեք օրեք ընդունենք, որ դա իրոք մեր ազգի համար, մեր ազգի արժեքն է, ոչ ասեմ պատմությունն է, չգիտեմ, այն որ դա մենք պայ, մենք ուրիշ բան չենք ասել, ոչ ենք ասի ես, բերեք օրենք ընդունենք, որ դա մեկ անգամ եւս փակենք, թե չէ սա նա մեզ դրսից են գալի, ներսից են գալի։ Կեղծորակը ինչ չի դա պատճառը, որովհետեւ ասում են, որ այդ ինչպես Արման Աբովյանը երեք ասաց, այդ սեռական օր եկեք թեմա փակենք, մենք հարցացեցի պատասխանս ուրիշ, հարցը չկա, ուրիշ թեմա կարծում եք կզերկեն ձայնից, թե թեման փակեն։ Ինչ Գևոր Պետրոսյանը, Գևոր Պետրոսյանը այսօր ժողովրդի կողմից ընդունված պատգամավորն է, ոչ թե մեկին չի ասում, որ վիրավորի, ոչ թե բան չարի, իր տեսակ այսպես ոչ թե միայն բարգավաճ Հայաստան կուսակցության տեսակը դնալու ընկածը ինչի՞ մասին։ Պարոն Ծաղկյան, Ստամբուլյան կոնվենցիան կան դրույթներ որոշակի, որ ձեր համար ընդունելի է, թե ամբողջությամբ կոնվենցիան անընդունելի է համարվում։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, եթե միշտ էլ Ծառուկյանը անկեղծ է պատասխանում, հիմա անկեղծ ձեզ մեն պատասխանում, եթե ասենք թե Ստամբուլյան կոնվենցիային ուզում են դնել, որ սա մենք բռնության դեմ ենք ուզում անենք բռնություն, ձեր ցավը տանեմ, բերեք մեր հայկական ժողովրդական օրենք ընդունենք բռնության դեմ, մենք տողատակիրով չենք ուզում, ես ասում եմ, եթե այսօր բռնության դեմ է պայքարը, խնդրի չկա, բերեք մերը ստեղծենք, ցանկացած բռնության դեմ կրկնակի, երրակի, քառակի պատիժներ դնենք, բայց տողատակերով մենք դա չենք ընդունում, մեր համար անընդունելի է։ Ուրիշ, ես գիտեք, ասենք ժողովի օրակաթում նոր նախագիծ է մտել, շուտով կքննարկվի, հանձնաժողովներում արդեն քննարկվել է գողականների, այսպես ասած, օրենքով գողերին քրեական ենթամշակույթ կրող անձանց ու խմբավորումներին քրեական պատասխանատվության ենթարկել։ Ձեր դիրքորոշումը սրան է։ Ուրեմն ասում եմ, մենք այդ հարցը քննարկել ենք, որ համապատասխան այսօր դուք կարող եք բոլոր հրավատական ծառայություններով 334 սենյակ ժամը 1:30 բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը ներկա կլինի այնտեղ, որը լիարժեք ասուլիս կտա եւ ասեմ բյուջեի եւ դրան բոլոր ինչ որ քննարկում բոլոր, այո, այսօր մեր համար, որը դա քննարկել ենք, դուք այնտեղ կլսեք, հիմնական խնդիրը մեր երկրում ցանկացած հանցագործություն պատժելի է, եթե ուզում ենք հանցագործության պատժեմիջոցները կրկնապատիկ հերապատիկ դարձնենք, մենք նույնպես կողմնակից ենք, բայց հիմնական այդ ինչ որ իրենք ներկայացնում են այս ծրագրում, պետք է շեշտադրում են, որ հանցանքի համար, որն է հանցանք ըստ ընդունված սահմանադրական կարգով, որ պատժելի լինի, թե չէ օդի մեջ գրելով թե հիմնավորումներ չկա, մենք պատրաստենք ասում ցանկացած հանցագործություն թող ներկայացնեն, որը մեր սահմանությամբ քրական օրենսգրքով պատժելի է, սարքենք 5 անգամ շատ, 2 տարի սարքենք 8 տարի, 10 տարի, բայց ինչ որ մարդու իրավունքներ կա, հիմնական կա հանցանք, հանցանք կա, պետք է հանցանք հանցակազմ լինի, որ ասենք դա մարդու իրավունքների խաթարում չունի, սա հիմնական։